որքանով ազդեցիկ կլինի Ռուսաստանի այս դեռևս սպառնալիքները առավելապես, բայց արդեն որոշ ապրանքատեսակների դեպքում տեսնում ենք, որ նաև արգելք կա։ Ես միշտ ասել եմ եւ հիմա էլ կարծում եմ, որ սա կարող է հակառակ էֆեկտն ունենալ, որովհետեւ այնպես չէ, թե մենք Ռուսաստանի գործող քաղաքականությունը շատ սիրել ենք վերջին տարիների, հանրային տարածքում պուտինյան Ռուսաստանը այդքան պոպուլյար չի, ինչքան եղել է նախկինում, եւ ուրեմն այս գործողությունները, եւ ենթադրում եմ, վստահ եմ համարյա, որ իրենք էլ շատ լավ հաշվարկում են, այս գործողությունները կարող են հենց ընտրությունների վրա հակառակ էֆեկտը եւս ունենալ։ Ուրեմն սա երկսայր սուր է, եթե կուզեք, մի կողմից փորձ անել, վախեցնել կամ մարդկանց վրա ազդել, ասելով, որ եթե գնաք ընտրեք այս թեկնածուին, ապա մեզ հետ հարաբերությունները էլ ավելի կվատանան, դա կանդրադառնա բոլորիդ վրա, այսօր Օվերչուկի ասածը հենց դա էր, հա, միայն բիզնեսների վրա չի լինի, այլև նաև գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցների։ Մյուս կողմից, իհարկե, հասկանալի է, որ շանտաժը այդպես չի, որ միայն գործում է մի կողմից, մարդիկ հպարտություն ունեն, կարող են ասել, դե դուք այդպես, մենք էլ գուցե պիտի ընտրենք մի օր այս ճանապարհով գնալը, որովհետև անverջ նստած վախենալ, սպասել, թե սա կանենք, նա կանենք եւ ըստ այդմ մեր գործողություններն ու վարքագիծը ղեկավարենք կամ ընտրենք, հնարավոր չի այդպես անverջ ապրել։